խայտառակություն էր, շենք մտնել անհնար էր։ Փաստացի ԱԱՑ-ականները եւ ոստիկանության տարբեր ուժեր, այդ թվում եւ Երևանից եկած, օկուպացել էին Գյումրու քաղաքապետարանը, ով ներս մտավ, ներսում մնաց, ով դրսում էր, դրսում մնաց։ Շուրջ 6 ժամ տևեց գործողությունը, հակաօրինական օկուպացիոն գործողությունը Գյումրու քաղաքապետի նկատմամբ, նրա դեմ։ Քաղաքապետի աջակիցներն էին նաև քաղաքապետարանում։ Էս էր, երկու անգամ քաղաքապետը դուրս եկավ, որպեսզի հանդարտեցներ ժողովրդին, բայց մարդիկ թույլ չտվեցին, որպեսզի քաղաքապետը գնա ոստիկանության ուժերի հետ, որովհետև ունեին տխուր օրինակ Սրբազանի, մեր Միքայել Սրբազանի տանելու, եւ մարդիկ գոռում էին՝ չգնաք, չգնաք, որովհետև կխաբեն, կտանեն ձեզ։ Այդպես էլ արեցին ոստիկանությունը, ինչքան հասկացանք, ոստիկանության պետի տեղակալն էլ էր ներգրավված, պետի երկու տեղակալներն էին, եկան, այդ ընթացքում, որ ժողովուրդը բողոքում էր, իրանք այն մի մուտքով փորձեցին, փորձեցին չէ, ջարդելով դռները, ջարդելով թուրքերի ձևով, թուրքական մեթոդաբանությամբ, պատուհան ջարդել, դուռ ջարդել, հետևի դռնից գողացան, տարան, առևանգեցին քաղաքապետին իր պաշտոնական աշխատավայրից։ Բայց ոնց որ պարոն Ղուկասյանը դեմ չէր, որ գնար իրավապահ մարմինների հետ։ Պարոն Ղուկասյանը այնքանով դեմ չէր, որ ասում էր գնան, որ գործողությունը ժողովուրդ հանդարտվի։ Սա էր։ Բայց ժողովուրդը թույլ չտվեց, եւ իրանք գողացան քաղաքապետին։ Սա է ճշմարտությունը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները պնդում են, որ համայնքապետարանից էին հրահանգում, որ մանկապարտեզների տնօրենները աշխատանքը թողնեն, գան հրապարակ։ Ինչ կասեք այդ մասին։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ցնծության մեջ է։ Մենք կարդում ենք, նախ մինչև այդ էինք կարդում որոշ իրենց կուսակիցների հայտարարությունները, ժողովուրդ ջան, համբերեք, բան չմնաց, բացեք, կարդացեք ֆեյսբուքյան գրառումները։ Այն մեկը, այն Սարիկ Մինասյանը ինչ է, ելել հայտարարել է, աղվեսը երկու ոտքով թակարդն ընկավ։ Այս կենդանաբանական աշխարհի հետ է ինչ որ ինքը ինչ որ երևույթներ նույնացնում, այսինքն սա պլանավորված գործողություն էր, եւ դուք էլ գիտեք, որ Ազգային ժողովի ամբիոնից էլ է ինչ է հնչում սպառնալիքներ ուղիղ, նախընտրական շրջանում ասվում էր պատվալները կգցենք, ԱԱՑ-ի պատվալները կտանենք, էսեն։ Դե հիմա մարդիկ խոսքը գործի վերածեցին, մարդիկ չէ, կներեք, էակներ, եւ եկան այդպես հարձակվեցին։ Ընդ որում մենք հիմա Երևանից գալիս ենք, ամբողջ ճանապարհին ոստիկաններ են կանգնած, այստեղ մտանք այս ձեր հրապարակից մինչև այս խաչմերուկը, էլի ոստիկանական ուժեր էին կուտակում, լավ, ինչ է ուզածը։ Ժողովուրդը գալիս է այստեղ։ Կային, այո, մեր հետևից էլ եկող մարդիկ կային։ Գիտեք, բոլորը պարտավոր են լինել քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, հա։ Լիլիթ, դուք ձայնագրությունը լսել եք, այնտեղ Վարդան Ղուկասյանի ձայնն է, թե ոչ։ Ուրեմն, ես ձայնագրությունը չեմ լսել, բայց ես դրանից առաջ, հիշում եք, ավագանու նիստից առաջ քաղաքապետը իր ձայնով ձայնագրությունը դրեց, թե ինչ էին տարածում։ Հիշում եք, չէ՞, որ ասեց, հələ նայեք ինչ են սարքել։ Այնքան հիմա հեշտ կարելի է սարքել այդ ամեն ինչը, եւ միանշանակ, միանշանակ, այսինքն եթե ասվեց, չէ, քաղաքական գործիքներ, հիմա այդ ձայնագրությունը քաղաքական է, ռեպրեսիվ է, մտածված է, շինծու է, այդ արդեն դուք տեսեք։ Դուք տեսեք։ Սաղիկյան, շտապ օգնություն է եկել Հակակոռուպցիոն կոմիտետ, տեղյակ եք պարոն Ղուկասյանի առողջական վիճակի մասին։ Անկեղծ ասած, մենք ինֆորմացիան ստացանք ձեզանից, այստեղ հավաքված լրագրողներից, մեր ունեցած տվյալով, այո, պարոն Ղուկասյանի առողջական վիճակն է վատացել եւ ինչ որ շատ, ինչ որ գործողություն է կատարել շտապ օգնությունը եւ հեռացել։ Այդպես է, թե չէ, դուք եք տեսել այդ ամեն ինչը։ Որևէ ոչինչ, ոչ մի բանից տեղյակ չենք, հիմա միասին փորձենք ճշտել, թե ինչ կարող ենք իմանալ։ Բացի դուռ պատուհան ջարդելուց, հա, որ նշում եք, նաև տեղեկություն կա, որ աշխատակիցների նկատմամբ ճնշումներ, բիրտ ուժ է կիրառվել, այդ թվում տարեց մի կնոջ, տարեց Այո, բիրտ ուժ կիրառում էին, ընդ որում գիտեք հետաքրքիրը որն է, որ այն պատուհանը, որը իր համար անմեղ պատուհան էր, ասենք Ֆրունզիկի ասած, հաց ու սոխ կերած պատուհան էր։ Գնացել ոստիկանները կոտրել են։ Ինչի համար։ Դրոշն էին առել, դրոշով խփել էին պատիկն։ Ինչու են տարել։ Այսինքն ասում էին, որ քաղաքապետան իրենց դեմ տեխնիկա է օգտագործել։ Ես ընդամենը տեսել եմ, որ համազգեստով մարդիկ կլավիատուրան ձեռքերը, համակարգիչները ձեռքերը դուրս էին գալիս։ Ես հարցրել եմ, ունեմ այդ ջրցան մեքենա։ Հա, այդ ինչի են տարել, ես չգիտեմ։ Դրա քաղաքը ուզում են պարալիզացնել երևի, որ ասենք մարդիկ զայրանան, որ աղբը չհավաքվի, էս չլինի, այն չլինի, երևի այդ է նպատակն եղել, ընդ որում վարորդներին էլ հետն են տարել։ Եթե ենթադրաբար հանկարծ կալանքի միջնորդություն լինի, քաղաքապետարանում աշխատանքը, քաղաքի ղեկավարումը ոնց է Քաղաքապետարանում աշխատանքը չի ձախողվելու, վաղվանից կանոնավոր ոնց եղել է կաշխատի, այդ ով որ ուրեմն ինչ որ փոխքաղաքապետը այդ պահին մի բան է ասել, սկսեցին շրջանառել, եւ ինչ որ սադրանքներ են տեղի ունենում։ Հարգելի ժողովուրդ, հարգելի համաքաղաքացիներ, քաղաքապետարանի աշխատողներ, վաղվանից կանոնավոր գնում ենք աշխատանքի, միայն մեր աշխատանքով ենք հասնելու արդարությանը։ Տիկին Ավետյան, նախորդ անգամ, երբ փորձում էին պարոն Ղուկասյանի զրահապատ մեքենան տանել բաժին, նա ասաց, որ նախապես նկատել էր եւ գիտեր, որ այդ օրը գործողություն է կատարվելու։ Այսօր առավոտյան ինչ տրամադրություն էր, նա տեղյակ էր կամ նախապես գիտեր, որ կատարվելու է այս քննչական հատուկ։ Ես անկեղծ ասած չգիտեմ նախապես տեղյակ էր թե չէ, բայց տևական ժամանակ անձամբ ես էլ եմ նկատել, քաղաքապետի տան մոտ դրոններ էին պտտվում երեկոյան, մասնավորապես քաղաքի տոնից հետո։ Ես դա ուրեմն տեսել եմ, պատահական զբոսնում էի եւ ցույց եմ տվել քաղաքապետին եւ այս գործողություններն էլ որ փնտրեմ պիտի գտնեմ, էլի, էս է, այսինքն էլ ինչ է պետք, որ հրահանգը իջեցված է ամբիոնից, ինչ է պետք, ասում է, был бы человек, статья найдётся։ Սարիկ Մինասյանն ասում է, փորձված աղվեսը երկու ոտով է թակարդն ընկնում։ Ինչ ասեմ, իսկ ինքը ինչ է։ Հենց նոր հրապարակում նայում էի, իր պատկից հարևանը բողոքում էր, որ ինքը ապօրինություն է արել, բերել է խանութի փոխարեն ինչ-որ ավտոլվացման կետ է դրել, այդ մարդու վրա էլ ով որ բողոքել է, գործ են հարուցել։ Ինքը ինչ է։ Դուք Վարդան Ղուկասյանին, Լիլի ջան, մինչև ձերբակալելը տեսաք։ Ես անկեղծ ասած մինչև ձերբակալելը չեմ հասցրել, բայց երբ որ դուրս եկավ ինքը ժողովրդի մոտ, այդ ժամանակ եմ հասցրել, տեսել։ Հասցրել եք հարց տալ, դա իր ձայնն ա, ինքը կաշառք վերցրել ա, թե ոչ։ Այնտեղ երեք կարդոն ԱԱՑ-ական եւ ոստիկանական, ուրեմն, բան կար, մարդիկ էին կանգնած, մոտենալ իրեն ինչ որ բան ասել, մեզ էլ հետ էին շպրտում։ Իսկ մի տեղեկության մասով, բացի Գյումրու քաղաքապետարանից խուզարկությունից, ասում են նաև խուզարկել են իրա օֆիսը, գրասենյակը, կա նման բան, թե ոչ։ Այդ ինֆորմացիան չունեմ, ճանապարհին ենք եղել, կարող է ամեն ինչ էլ լինի։ Չեք բացառում, որ կկալանավորեն։ Չեմ ուզում ենթադրություններ անեմ, հավատում եմ, որ պիտի որ Եվրոպան եւ մնացած միջազգային կառույցները տեսնեն այս անիրավությունը, վերջը ինչքան կարելի է։ Ինձ էլ տարան մի ամսով փակեցին, մի ամսով Աբովյան քրեակատարողական հիմնարկում իմ վրա խուլիգանություն են նկարել։ Ինչ եմ արել, ընդամենը ասել եմ, որ դատավորը կոռումպացված է։ Էդ ո՞նց է այդ կոռումպացված դատավորի հետևից չեն գնում։ Լրագրող եմ, հայտարարություն եմ արել, հետաքննական բան եմ արել, նյութեր ունեմ։ Բայց այստեղ եկել եք անմիջապես ինչ որ մի ձայնագրության հիման վրա տանում եք մարդուն, ընտրված օպոզիցիոն քաղաքապետին, որը գտնվել է աշխատավայրում։ Սա ի՞նչ է։ Իսկ մյուս ձերբակալվածների մասին տեղեկություն Որևէ ինֆորմացիա չունեմ, 8 հոգու մասին է խոսում, ինչ որ մեկը մեր գլխավոր ճարտարապետ Հենրիկ Գասպարյանն է, մնացածներից ինֆորմացիա Բայց չունեմ։ քաղաքապետարանի աշխատակիցներ են։ Իմ ունեցած տվյալով, այո։ Իսկ հակակոռուպցիոն կոմիտեի հիշատակած հասցեով ինչ որ մեկը գնացել է, կա այնտեղ ինքնակամ կառուցված շինություն, ով է դրա տերը։ Ես բացարձակ, հարգելի Փայլակ, տեղեկություն չունեմ, բացարձակ, թե ինչ է տեղի ունենում, ինչ է տեղի ունեցել, կներեք, ինֆորմացված չեմ։